Կարանտինային ռեժիմի պայմաններում Ադրբեջանի հարկերի նախարարության ծառայությունների կենտրոնները չեն գործում, սակայն հարկատուների խնդիրները մոռացության չեն մատնվել։ Բոլոր հարցերը լուծվում են զանգերի կենտրոնի միջոցով։ Այս մասին CBC-ին տված հարցազրույցում ասել է հարկերի նախարարության հարկատուներին ծառայությունների մատուցման բաժնի պետ Էլչին Մամեդովը։ Նա ընդգծել է, որ զանգերի կենտրոնի աշխատակիցները պատասխանում են հարկատուներին հետաքրքրող բոլոր հարցերին։ Հարկատուները զանգում հարցեր են տալիս։ Օրական ստացվում է 1700-ից մինչև 2500 զանգ։ Բացի այդ, հարկատուների հետ շփվելու համար ծառայությունների մատուցման բաժնի աշխատակիցներին տրամադրվել է 120 բջջային հեռախոսահամար։ Կարանտինի շրջանում հարկերի նախարարությունը երկարաձգել է հարկային հայտարարագրի ներկայացման ժամկետը։